Հասմիկ Սարգսյան Մանկությանս կոնֆետը Ասում են, որ ամենաուժեղ հիշողությունը դահոտի և համի հիշողություններն են։ Ու ես պարբերաբար բռնում եմ որևէ համի կամ հոտի պոչ ու հասնում հեռու մանկություն։ Ես անգամ նստեցի բատոն կոչվող մանկության գնացքը ու գնացի մեր հին տուն, ուր սերվանդ կոչվող պահարանում էին պահվում մեր կոնֆետները։ Իմ ամենասիրած կոնֆետը բատոնն էր, որ արագ-արագ ուտում էի մի քանի հատ ու մի քանիսն էլ խնամքով թաքցնում չօգտագործվող շաքարամանի մեջ։ Տարիներ հետո, երբ կարդում էի Ստեփան Զորյանի «Մի կյանքի պատմությունը», հասկացա, որ շաքար գողացողին շատ նման էի, ու հասկացա, որ բոլոր երեխեքն էլ կոնֆետ են պահել։ Պահարանի դռները բացելիս ամեն անգամ բատոնի հոտը քթիս էր խփում և ինձ հիշեցնում թաքցրած կոնֆետների մասին։ Ու երբ մոռանում էի ուտել դրանք, ամիսներ հետո գտնում էի սպիտակած ու կարծես թե ինձանից նեղացած։ Սիրում եմ մտքի պոչ բռնել ու հասնել ուր ասես։ Մանկության հիշողությունները գույներ ունեն, դրանք շատ վառ են, ծիածանի նման, պայծառ են ու ձմերուկի հոտ ունեն։ Մանկության ժամանակը մեծերի ժամանակից այլ է շարժվում, այն հեքիաթի ձև ունի, բարի է ու միշտ կանգնած։ Մանկության սարերը խոտի հոտ ունեն, դրանք գլորվելու ու ցեխոտվելու ցանկություն են առաջացնում։ Մանկության արևը խաղալու համար է, ջրափոսերում թավալվելու ու ցեխոտ ոտքերով հետքեր անելու համար է։ Մանկության տունը հասուն ժամանակ խարիսխ լինելու համար է, որ մեծերի ծովում խեղդվելիս օգնության հասնի։ Մանկության հիշողությունը անգնահատելի արժեք է, որ մարդը կրում է ոչ միայն մտքում, այլև սրտում։ Տարիներ անց փորձեցի մի քանի հատ բատոն ուտել ու կրկնել մանկությանս համը։ Շատ էր, խեղդվեցի։